Լիբանանի թեմ Իսրայելյան ոդնցը կությունները տեղագոհեցին իրենց 8-րդ օրը։ Մեկ շաբթվան ընթացքին շուրջ 5 միլիոն լիբանանցիներ դեղահանը լալով իրենց տուներեն, լքեցին իրենց քյուղերն ու քաղաքները եւ ապաստանեցան մայրաքաղաք Բեյրութի եւ Լիբանանի հյուսիսային զանազան շրջաններում մեջ։ Եվ ինչպես Լիբանանի քաղաքացիական պատերազմին, նույնպես այս աղետալի օրերուն Լիբանանի զանազան ուժերը, գազմագերբությունները եւ հասարակությունները շտաբեցին հավելյալ գազմագերբվածությամբ օգտակար դառնալու քաղաքտաներուն։ Այսպես Լիբանանի մեջ հայ հեղափոխական Թաշնակցության Գետրոնական Կոմիտեն հարաճածուց օժանդակության հադուկ մարմին, որը միջավայրս սկսավ իր աշխատանքները, համատրելով հակուստեղեն եւ գենսական իրեր հավաքելու աշխատանքը, ինչպես նաեւ քաղաքտաներուն սննդամթերք ապահովելու գործընթացը։ Լիբանանայությունը հավաքական ջիքով ու հաստատ կամքով անգամ եւս սկսավ թիգուն կանգնել իր ճակատագրագից լիբանանցի ժողովրդին։ Չորեքշաբթի 19 հուլիսի հետ միջօրեին հոյիցայի օժանդակությունները արակող մարմինը գլխավորությամբ երեսփոխան Հակոբ Փակրադունիին շրջեցավ Բուրջամուդի pedagogan վաժարանները ու ռաբաստանած են Հարավի ու մայրաքաղաք Բեյրութի հարավային արվարձաններեն ավելի քան 4000 քաղաքտականներ։ Հոյիցայի օժանդակությունները համագարկող այս մարմինը մոդեն հետևեցավ սննդամթերքի բաժանումի աշխատանքին եւ դեսակցեցավ քաղաքտաներու պատասխանատուներուն հետ, իրենց մեիմանալով ժողովրդի հավելյալ գարիքները։ Քաղաքտական ժողովուրդը անհուն կողունակությամբ ընդունեց օժանդակությունները եւ հիշեց, որ Լիբանանայությունը անցյալին ալ դեր կանգնած է իրեն եւ ահա այսօր 10 տարի յետք դարձյալ նույն հարկելի նախաձեռնությամբ եւ ամենայն պատրաստակամությամբ կհասնի իր եղբայրներու օժանդակության։ Հոյիցայի օժանդակություններ համատրող մարմինը խոստացավ Հարաճիգա օրերուն ավելցնել իր օժանդակություններու քանակը եւ յուրաքանչյուր գետրոն ուղարկել բժշկական խմպակներ մոդեն հետևելու քաղաքտականներու առողջական վիճակին, որովհետեւ անոնք մեծ մասամբ երեխաներ կամ ձերունիներ են։ Այդ իմաստով Բուրջամուդի մեջ գործող Լիբանանի օկչան խաչի Արաքսի Բուլղուրջան ընկերապետական գետրոնը 24 ժամ ծերի սպասարկություն կմատուցի քաղաքտականներուն։ Քաղաքտականներու բոլոր դեսայի գարիքներուն գասին նաեւ դիվուկիշեր Բուրջամուդի քաղաքաբեդարանի բոլոր ուժերը։ Լորիկ Սաբունջան, Մարկար Թումայան, Երգիրն այսօր, Բեյրութ։